Gyurgyan Cascat. Tsankatsats hamematutsum mer oktine. Բարև ձեզ, այսօր Fast Info հյուրը ռազմական փորձագետ Վան Համբարձումյանն է։ Բարև ձեզ, պարոն Համբարձումյան, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Պարոն Համբարձումյան, մի քանի օր է ինչ ադրբեջանական կողմը կես տեղեկատվություն է տարածում, հայտարարում են իբրև թե հայկական զինված ուժերը կրակ են բացել ադրբեջանական դիրքերի ուղղությամբ, ինչդեռ ադրբեջանական կողմն է կրակ բացել Գեղարքունիքում և Սյունիքում տեղակայված հայկական դիրքերի ուղղությամբ։ Ինչ է սա նշանակում։ Ես մի անգամ շնորհակալ եմ հրավերի համար, տեսեք, ովքեր իմ YouTube-ի անալիքի իմ դարպես եթերին հետևում են, հանրային գործունեությունը, անցյալ տարի երևի մայիս, ապրիլ-մայիս ամսից ես արդեն ահազանգում այն մասին, որ Ադրբեջանի Հանրապետությունը պատրաստում է լայնամասշտաբ ռազմական գործողությունների։ Եվ այնտեղ մատնանշում է, որ Ադրբեջանը միշտ վարում է հիբրիդային պատերազմ։ Հիբրիդային պատերազմի հիմքում ընկած ինֆորմացիոն հոգեբանական պատերազմ։ Ռուսերն ինֆորմացիոն-ֆիզիկալ վերնա, ինֆորմացիոն-ֆիզիկալ օպերացիա իպս հիմա։ Ադրբեջանական կողմը միշտ լայնամասշտաբ ռազմական գործողությունների սկսելուց առաջ միջազգային հանրության մոտ, ցեփական ժողովրդի մոտ եւ հակառակորդ, այսինքն Հայաստանի Հանրապետության բնակչության ռազմական ղեկավարությունը միշտ հող է նախապատրաստում լայնամասշտաբ ռազմական գործողություններ սկսելու համար, հատկապես միջազգային հանրության մոտ, այսինքն որպեսզի իրանք ագրեսոր չկոչվեն, որպեսզի իրանք ագրեսոր չերևան, իրանք միշտ հող են նախապատրաստում տեղեկատվական եւ հոգեբանական, որ մենք զոհենք, մենք մեզ հայրը ստիպել են, մենք ստիպած ենք ռազմական գործողություններ այն ժամանակ այն պարագայում, երբ որ բացարձակ տեղեկատվություն չի պատասխանատվությունը մեկ հայկական կողմը, ասենք, ընդհանրապես ագրգռված չէ այս պատերազմի մեջ, եւ առավելևս եթե հայկական կողմը ադրբեջանական կողմի բոլոր առաջքաշած, ասես ասենք, պայմաններին ելի հանդուրժողական, այսպես ասենք, առաջ են գնում, ելի ասում են ՍՍՍ բաներ բանակցային դաշտում առաջ են քաշում, բանակցային սեղան, հայկական կողմ բավականաչափ այն դեպքում, երբ որ ադրբեջանական կողմ շատ լեկտիորեն կոպտորեն ոտնահարում էր հայկական շահը, իրանց կողմից առաջ քաշված խորհրդային քարտեզներով էլ չէին շահում, ամեն խորհրդային քարտեզները առաջ են քաշում եւ շրջանցում են, ասենք այնտեղ որտեղ քարտեզներով հայկական տարածք էր շված, երբ որ երբեք չի եղել խորհրդային ադրբեջանական տարածք, տարածքում ասենք տարածքերի են հավաքնում, որ երբեք խորհրդային ադրբեջանական բազմ չի եղել։ Այդ ամեն ինչ հայկական կողմ հանդուրժում, բայց ադրբեջանական կողմ դայլակ չի։ Հիմա տեղեկատվական հող են նախապատրաստում լայնամասշտաբ պատերազմի համար, որովհետև ավելին են ուզում պատերազմով ստանալ։ Ինչեր ուզում պատերազմ սկսել, պատերազմեն ուզում սկսել, որովհետև առաջինը Հայաստանի Հանրապետության զինվաճառները դեռ ունեն տեխնիկա, որ ադրբեջանի հարամցությունը բավականաչափ վտանգ է ներկայացնում։ Չեմ ասի բալանսը խախտված է, բայց ունեն զինատեսակներ, մարտավարական հրթերային համակարգի, օպերատիվ մարտավարական հրթերային համակարգի, խոշոր տրամաչափի ռեակտիվ կրակի համազարգական համակարգի, որոնք դեռ մնացել են, ասես, չէ ամբողջը չեն ոչնչացվել 44-րդ պատերազմի ժամանակ։ Ըստ ինձ հասած տեղեկությունների, ադրբեջանական կողմը անպայման ուզում է մի բան հրահարի, որպեսզի արդ ունենա Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքին հարվածելու, այդ ռազմակայանային հարվածելու, այս ինտեխնիկա պաշարը ոչնչացնելու համար, որպեսզի ամբողջությամբ հայկական կողմի զինաթափի։ Բացի դրանից, ադրբեջանական կողմը պատերազմը ուզում է ավելին ստանալ, քան 8 բնակավայրերն են, քան դելիմիտացիա, դեմարկացիա ընթացքում, ասենք, համանազատման համանակցման պարագայում իրանց հավակնությունները եւ միջանցք դեպի Նախիջևանի քաղաքական հանրապետություն։ Իրանք շահագրգռված են, իրանք պատրաստվում են պատերազմի, ընդվում լայնամասշտաբ։ Իսկ առանց պատերազմի թե հայկական Հայաստանի գործող իշխանությունը այդ ամենը պատրաստ չի նրանց տալու։ Պատրաստ է տալու, բայց հիմա ավելին են ուզում, եւ ես կարծում եմ, որ ոնց ասեմ, եթե մի քիչ զգուշ արտահայտվեմ, Հայաստանի Հանրապետության իշխանությունները, ոնց ասեմ, ոչ տպավորություն է, շատ մեղմ եմ ասում, էլի շատ զգուշ եմ արտահայտվում, որ կարող է պատահի թույլ տան որոշակի ռազմական գործողություններ, որպեսզի հասարակությունը ու իրաց մեղադրի հոգտալու մեջ։ Դե պատերազմը երբ որ սկսեց, հայկական կողմում ունենալու էր մարդկային կորսեր եւ այլն, ասենք, ոնց ասեմ, չի բացառում, որ ռազմական ղեկավարությունն էլ Հայաստանի Հանրապետության, ոնց ասեմ, չեմ ասում ուզում են պատերազմի, բայց հայկական Հայաստանի իշխանությունները կարող ուզում են տան, բայց ոնց ասեմ, երևի վախեն են, որ Հայաստանի Հանրապետությունը կարող է սկսել լրջագույն դժգոհության ալիք, ասենք, ալիք բարձրանա։ Դրա համար կարող է պատահի, որ Հայաստանի իշխանությունները էլ սպասեն ինչ-որ ռազմական գործողություն, սկսեն ինչ-որ էսկալացիա, որ հասարակությունը ավելի վախեցած պատերազմից ինչ էլ տան, արդեն լուր նա այդ ամեն ինչ, որտեղ դե հիմա տա կարող է հասարակություն դուրս գա փողոցները, կարող է սկսվի շատ լուրջ հակաիշխանական շարժում, բայց եթե պատերազմը սկսվի հասարակության աչքի նորից ռազմական գործողություններով, այսպես ասենք, վախենա նոր զոհեր, նոր եւ այլն,
Այն վաղ կասեմ, թե տվել ենք, որ փրկենք, բայց դա ուղղակի մի ընդհանրությունն է։ Բայց ավելի նորից եմ ասում, ես մի քիչ առաջ էլ ասացի, ադրբեջանական կողմ պատերազմը ուզում ստանա ավելին, քան հայկական կողմ ուղղակի տալիս էր։ Ավելին է ուզում ստանա, որովհետև առաջ են քաշում խորթային քարտեզները, խորթային քարտեզներով ասում են, դե եկեք խորթային քարտեզներով, որը խորթային միության տարիներին խորթային ադրբեջանական կազմը է տվել մեզ, մենք էլ իբր թե ինչ որ խորթային Հայաստանի Հանրապետության կազմը էլ տանք ձեզ, բայց տեղել են խաբում առաջինը 150 քառակուսի կիլոմետր Հայաստանի սուվերեն տարածքից օկուպացածը, որից հետ չեն քաշում, չեն էլ ուզում տան ընդհանրապես, էլ չեմ ասում Արտվաշենի մասը, երբ որ իշխանության ոչ ներկայացուցիչները ասում են 8 բնակավայրը գտանք, տեղ Արտվաշենը կստանանք, Արտվաշենը ոչինչ չի պատասխանում Հայաստանցյան տա։ Պլյուս դրան այս բան ադրբեջանական կողմը Հայաստանցյան սարերա, բլուրներա, բոլոր բարձունքները, որ ռազմավարական նշանակություն ունեն, բոլոր բարձունքները, ոչ թե ոչ միայն մարտավարական օպերատիվ մարտական, այլ որոշներ ունեն օպերատիվ ռազմավարական նշանակություն ու բարձունքը, եթե դու բարձունքից պատկերացեք, մենք հիմա սարի վրա ենք, այն պարկետ պատկերացեք քաղաքներա, ողջ ենթակառուցվածքներով, ցնուցող ճանապարհներով, եթե դու բարձունքը վերցնում ես, դու վերևից ամբողջությամբ վերահսկում ես, դա ռազմավարական առավելություն ա տալիս ադրբեջանական կողմը, ուզում ա դելիմիտացիայի, դեմարկացիայի դելիմիտացիան, դա այն պրոցեսն է, երբ որ ասենք սահմանա զատումը, դա այն գործընթացն է, երբ որ երկու կողմը քարտեզ վերցնում են, նստում են սեղանի շուրջ եւ սկսում են քարտեզը որոշել, մեր գիծը մեր սահմանստեղ ու անցնում, ձեր ստեղ ու անցնում եւ այլն, դեմարկացիան սահմանա գծում, դա այն գործընթացն է, երբ որ երկու կողմ դելեգացիաները գնում են, ասենք ներկայացնել եւ տեղում հողի վրա արդեն այսպես ասենք իրականացում են ողջ գործընթացը։ Հիմա ադրբեջանական կողմը այնպիսի հավակնություններ է ներկայացրել, որ Հայաստանի իշխանությունները, օրինակ եթե ասենք ինչ որ մի տեղ կարող հասկանանք այդ ենթադրել կարող ենք հասկանալ այդ ութ բնակավայրը, ենթադրենք խորթային միության կազմում աղել եւ այլ եւ այլն, այն մնացածը, որ իսկ ադրբեջանական կողմը ուզում, դա քիչ էլ կարող հիմնավոր իշխանությունները չեն կարող հիմնավոր, եւ որոշ պատգամավորներ ասում են, հա դե դրանք եղել են խորթային Հայաստանի բանը, խորթային ադրբեջանական կազմում եւ այլ եւ այլն, այո, որոշներ իրոք խորթային միության իշխանությունները ապօրինի տվել են, ասենց ասում, ապօրինի ոչ արդարության տեսակետից, ոչ արդարությունից տվել են ադրբեջանական կողմը, եւ դա ինչ որ չափով ինչ որ հիմնավորում կարող է ունենալ, բայց այն մնացածը, որ այսպես ադրբեջանական կողմն ասում, դրան ընդհանրապես հիմնավորում չկա, որովհետեւ հենց հիմա նույն իշխանասարը, որտեղ նստա օկուպացրել են ադրբեջանցին զինված ուժեր եւ Սև լիճը, այդտեղ ընդհանրապես խորթային միության տարիներ, որ քարտեզը բացում են սովետական, ասում են սովետական Հայաստանի Հանրապետության կազմով, բայց նամարտիկ նստել են այնտեղ, հետ չեն քաշում։ Հիմա նույնը ավելին են ուզում, քարտեզը առաջ են քաշել, հայկական դելեգացիային ասում են, գիտեք ինչ կա, մենք այս մասերը մեր համանապտից տեղով անց, հայկական կողմն ասում է, բայց ոնց է տեղով ասում, երբ որ սա մեր տարածքն է, երբ որ խորհրդային Հայաստանի Հանրապետության կազմում ա եղել, երբեք խորհրդային ադրբեջանական կազմ չի եղել, բայց դեռ ռազմավարական բարձունքներ կա, որտեղ վրա ադրբեջանական կողմ աչք է դրել, որտեղ այդ ռազմավարական բարձունքներից վերահսկում են ռազմավարական քաղաքներ, բնակավայրեր բազմաթիվ, ընդ որում սնուցող ճանապարհներ, ռազմավարական նշանակության որոշ դեպքերում միջպետական ճանապարհներ, իսկ եթե բարձունք ադրբեջանական կողմ իրոք է դելիմիտացիա, դեմարկացիա շրջանակներ գրա Տիրանա, այդ տակող անցնող բոլոր ռազմավարական ճանապարհները, որոնք սնուցում են Հայաստանի զինված ուժերը առաջապատ դիրքերը, այսինքն առաջապատ դիրքերը մարտական դիրքերից զինված ուժերը սնուցվում ռազմամթերք ստանան, դեղոր այքավարիկա քսուկային նյութերա, մարտկոցները եւ այլ եւ այլն, իսկ մարտական դիրքը պատկերացնում եք, չէ՞, այդ լիքը բամտի հասցնես, որ զինծառայողները, այդ զինծառայողները այդ դիմակային տարական բան, սնուտ, ռազմամթերք, ջուր, վարելքա քսուկային նյութեր, եթե այնտեղ օրինակի համար գեներատոր կա աշխատող, այդ ամեն ինչը հայկական թիկունքի զորքերը զորամասից տանում, տեղ են հասցնում բեռնատար մեքենաներով այդ ճանապարհներով, դե պատկերացրեք, որ վերևից իրանք վերահսկում են այդ ճանապարհը, որ պայն ուզեցին գնդակոծեցին, պարալիզացվում ամբողջ դիրքերի սնուցում, խախտում է դիրքերի կենսունակությունը, հա զինծառայողները ունենալու են երեք տարբերակ, կամ պիտի հանձնվեն գերի, կամ պիտի ինքնասպորություն գործի, կամ պիտի նահանջեն, որովհետև ուրիշ տարբերակ չկա առանց սնուցման, առանց ռազմամթերքի, առանց սնունդի չես կարող երկար մնալ, երբեմն հայ զինծառայողը չեն կարող նահանջել, որովհետև այդ բարձունքը որ ադրբեջանական կողմն ուզում է, սա վերևից վերահսկում է, նահանջի ժամանակ էլ կարող են ասենք կրակ բացել, դրա համար ինչքան էլ Հայաստանի Հանրապետության իշխանությունները պատրաստ են, նորից եմ ասում, տեսեք, ես մեր ընկերությունից սկսում ասացի, այո, Հայաստանի իշխանությունները բավական հանդուրժող, ինչ ադրբեջանական կողմ հավակնում է, ցույց տալիս ենք 8 բնակ 4 բնակավայր սահմանամերձ, 4 բնակավայր անկլավային, ընդհանուր 8 պլյուս դեմարկացիա, դելիմիտացիա, այդտեղ էլ էին համաձայն, միջանցքը քննարկում էին, ասենք գնում էր այդ քննարկումը, թե ինչ չեմ ասում, որոշումը կայացել, բայց գնում էր այդ քննարկումը, որտեղով կգրա այդ միջանցքի դեպի Նախիջևան ինքնարարությունը, այսինքն ամեն ինչին հայկական կողմը հանդուրժող, ավելի քան հանդուրժող
որպեսի պատերազմից այսպես է խոսապել։ Հիմա դպեջրան կան կողմը, ինչ ասեմ, այնպիսի պահանջներ առաջ քաշում, ընդ որ երևա որ արհեստականորեն պարալիզացնում է բանակցային բռնկորց ընթացքը, այլ սահմանադրությունը պետք է փոխեք եւ այլ եւ այլ եւ այլ։ Ադրբեջանական կողմը չի հանգստանալու, քանի հայկական կողմից մաքսիմալ չի փոքել։ Մանավանդ մարտիկ ասում են, Սևանը մեջնա, Երևանը մեջնա։ Առանց չափազանց զանգ մարտիկ ամբո Ադրբեջանի հանրապետությունում կա Զանգեզուրի բնակչության արևմտյան Զանգեզուրի, թե չգիտեմ ինչ, մի խոսքով համայնքի ղեկավար կա։ Այսինքն մարտիկ պետական, պաշտոնական բանա ստատուսա։ Մարտիկ պաշտոնական հայբանը Սյունիք ընդունում է, որ իրանց Զանգեզուրը։ Դից որ պետք է հասկանալ, որ Ադրբեջանը ինչքան էլ տալիս է, ադրբեջանական կողմը մեկ է պատերազմը ավելին է ուզում վերցնել։ Պարոն Համբարձյան, հետաքրքիր է, որ այդ հանրողականության հանդերձ հենց Հայաստանի ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանն է հայտարարում, որ Ադրբեջանը նոր սադրանքի համար պարարտ հող է նախապատրաստում։ Սա զգուշացում է հասարակությանը, թե ինչ։ Դա հասարակությանը զգուշացում է, եւ դա, ասենք, պատրաստում են հասարակությանը, որ պատրաստեք, զա կարող լայնամասշտաբ ռազմական գործողություն լինի, եթե մենք գնանք զիջումների, մեզ խնդրում չմեղադրեք։ Սահմանին կրակոցները չեն դադարել, հատկապես 44-օրյա պատերազմից հետո, հա։ Հիմա կարծեք թե պայմանավորված է սա, թե անկախ է այս ամենը տեղի ունենում, բայց եւ ադրբեջանական կողմից, եւ հայկական կողմից անընդհատ խոսում են, որ սահմանի միջադեպեր են տեղ ունենում, կրակոցներ են եւ այն ժամանակ էլ, հա, 44-օրյա պատերազմից հետո էլ սահմանին անընդհատ կուտակումներ էին տեղ ունենում, բայց մեր պաշտպանության նախարարությունը դրում էր։ Հիմա պարբերաբար այդ մասին հայտարարում են։ Սա ինչ է նշանակում։ Տեսեք, կարևոր մի բան, ես փորձում եմ եթերը միշտ բավական ասես կորեկտ լինել եւ շատ բան ինձ թույլ չտա, ընդհանրին տեսակետները երբեմն էլ ինձպես ինքին ձեմ պահում, բայց գիտեք ոնց, երբ որ ես անձամբ ես տեսնում եմ, անձամբ ես 100% գիտեմ, որ այնտեղ կան կուտակումներ, ովքեր իմ եթերներին հետևել են, մանրամասնորեն ժամերով նշում եմ, թե ինչ ուժեր են կուտակում, մանրամասնորեն ահռելի, ահռելի ուժեր են կուտակում, եւ գիտեք, եթե Հայաստանի Հանրապետությունը այս պահին զորակոչ տեղը չի ունենում, եթե զինված ուժեր մարտական պատրաստություն չի հայտարարվում, ոնց ասեմ, ես սկսում եմ այսպես ասենք, մենք ունենք իրավունք մտածել, որ Հայաստանի Հանրապետությունը մեղմասած չի պատրաստում դիմակայել Ադրբեջանի Հանրապետությանը, որովհետև կարևոր մի բան, տեսեք, մարդիկ կուտակվում են, ես օգոստոսի 19-ին, անցյալ տարի օգոստոս ամսվա օգոստոս 19-ին հայտարարեցի մանրամասն YouTube-ում, բանը Facebook-ին ինչ-որ նշեցի, թե ինչ ուժեր ինձ ինտեխնիկայի կուտակեն ճողություններ։ Հայաստանը պաշտպանության նախարարը նույն օրը հետ կեցած այդպես բան չկա, ոչ մի կուտակում չկա։ Սեպտեմբերի 19-ին իմ ողջ ընդ որում ադրբեջանական կողմը ինչ դինատեսակ նշել է, այդ դինատեսակից կրակեր բացում եւ այդ ողջ տեսանյութերն էլ կան համացանցում, իսկ ինչ ասելի մի դինատեսակ, սա կիրառել են այդ ողջ ուժերը հարձակվել են Լեռնային Ղարաբաղի վրա, ինչի՞ շուտով մեկ տեսակի։ Հիմա նույն բանը, ես ասում եմ, կոտակումներ կան, դեռ ասում եմ կոտակումներ չկա, ամեն ինչ խաղա։ Մարտիկ պատրաստում են պատերազմ, բայց Հայաստանի Հանրապետությունը չի վերում զինված ուժեր առաջ մարտական պատրաստություն։ Հայաստանությունը դասեր չի քաղել, ոչ ես վերջի պատերազմից, Հայաստանությունը դասեր չի քաղել երրորդյա պատերազմից, երբ որ 21 թվականին, բոլորս ես գիտեմ, 22 թվականին երրորդյա պատերազմից, ըստ Հայաստանությունը իշխան դասը չի գալ 44-րդ պատերազմից։ Այդ ժամանակ էլ էի ասում, զինված ուժեր բերեք առաջ մարտական պատրաստություն, պաշտպանության նախարարությունից բաներ ասում էին, ռազմական փորձագետներն իրենց լիազորություններից դուրս են գալիս կամ խորհուրդ են տալիս այսինքն անունն։ Մարտիկ չեմ պատրաստում պատերազմի։ Եվ ես այսպես ասենք, որոշ կասկածներ ունեմ, որ առանձնապես չեմ պատրաստում դիմակայել Ադրբեջանի Հանրապետության, որովհետև դիմակայել համար դու պետք է զինված ուժը հենց հիմա բերես, որովհետև նրա հիմա տեսեք կարևոր բան, ուժերի հարաբերակցություն ադրբեջանական կողմ ունի քանակական եւ որակական մեծ առավելություն։ Ուրեմն զինտեխնիկայի որակ եւ զինծառայողների, կենթանի ուժի զինծառայողների քանակի մեծ առավելություն ունի։ Հիմա նրանք համարտական դիջքերում կանգնած են 10-1-ի առավելությամբ, ամենաքիչն եմ ասել, 15-21-ի առավելությամբ։ Հայկական կողմը խիա երկրապաների բանա կամավորականներին տանում, ասենք պատկառելի տարիք 50-60 տարեկան մարդիկ կանգնած են սահմանին, դա ինչի է կատարվում, չեն կարողանում մարտական հերթապահություն հավուր պատշաճիակը, որտեղ ավելի շատ են, դիշքերը չեն կարող պահել, քանակ մարդկային ռեսուրսը չի երիկում, առանց այդ էլ մարդիկ քան շահագրգռված չեն զինված ուժերում ծառայեն։ Հիմա երբ որ նրանք կուտակվում են, նրանք այդ իրանց հերթապահ ուժերին, ասենք որ ասեմ 10-1-ի նկատմամբ, նրանք ավելի մեծ ուժեր են բերում եւ հարաբերակցությունը դառնում է 30-40-ը մեկի նկատմամբ։ Եթե նրանք այդ ուժերով եկան հարձակման, դու չես կարողանալ նրանց զսպես։
Երբ որ նրանք եկան հարցակման դու պատրաստ չես խրի, ես միշտ ասում եմ պատերազմ հերթապահուժերով չի սկսվում։ Դա ասել եմ ապրել 44-րդ պատերազմի ժամ, 44-րդ պատերազմի ժամ առաջել եմ ասել, որ զորավարության անվան տակ զինտեխնիկան բերում են սահմանին թողում, ուժեր են կուտակում, որ սկսեն։ Այն վաղթել լսող չկար, ասում են կուտակում չկա, կուտակում չկա, տեսակ ինչ կուտակում եղավ։ Հիմա նույնն է, անընդհատ կան կուտակումներ, եւ Հայաստանի Հանրապետությունը եւ փոնակ զորակոչ հայտարարի, մոբիլիզացիա հայտարարի Եվ տանի համալերի սեփական դիրքերը, որպեսի հարաբերակցությունը գոնե լինի, ասենք 15-ի նկատմամբ, չէ՞։ Դե նման բան չի արում, երկրի ես չեմ տեսել, որ պատրաստվի լայնամասշտաբ պատերազմ։ Երբ որ ազգային ժողովի նախագահ հայտարարեն Ռոբերտովիչ Սիմոնյան հայտարարում, որ հողը նախապատրաստում, դա նույն բանը ես եմ ասում։ Այո, հողը նախապատրաստում, բայց հարցածակում Հայաստանի Հանրապետությունը ինչ ա ընդհանրապես պատրաստվում է դիմակայել, թե չէ։ Պարոն Համարտյան, եթե զուգահեռներ անցկացնենք 2020 թվականի իրադրության հետ եւ հիմա մեր օրերում կատարվողի հետ, ինչպիսին է այդ համամասնությունը, հա, նույն պատրաստվածության առումով, այսինքն, տեսեք, դուք ասեցիք, որ 44-օրյայի ժամանակ մեր ոչ զինտեխնիկան չի, որ ոչնչացվել է։ Հիմա մենք ինչ ներուժ ունենք հակադարձելու թշնամու, պաշտպանվելու կամ թեկուզ, չգիտեմ, անհրաժեշտության դեպքում ինչպես կարող ենք դիմագրավել թշնամուն մենք։ Տեսեք, շատ կարևոր հարց տվեցիք, շնորհակալ եմ այդ հարցի համար։ Հիմա առաջին կարևոր մի բան։ Ադրբեջանի Հանրապետությունը, Ադրբեջանի զինված ուժերը, նաև Ադրբեջանի պետական համանապատ ծառայությունը, այս պահին ավելի մեծ ռազմական պոտենցիալ ունի, չեմ ասում գովազդելու համար, ես ձեր հարցին ուղիղ պատասխանում եմ, որովհետև հասարակությանը հեկատիր պատմել ժամանակ է, ես կարծում եմ անցել է վաղուց։ Հիմա ադրբեջանական կողմը միջև 44-րդ պատերազմն ունի բացարձակ որակական առավելություն եւ քանակական։ 44-րդ պատերազմից հետո ադրբեջանական կողմը միայն ընդլայնել է այն երկրների ցանկը, որի ձեռքեր բերում սպառազինություն։ Բարելավել է եւ ավելի կատարողորցել է իր զինված ուժերի կառավարման համակարգը, ասենք մարտական կառավարման համակարգը, իր զինված ուժերի կառավարման համակարգը։ Ադրբեջանի Հանրապետությունը ձեռք է բերել զինատեսակներ, որից առաջ չուներ։ Առաջ այդ զինատեսակների չուներ։ Հետախուզական զինատեսակներ, հետախուզահարվածային զինատեսակներ, օթային եւ ցամաքային տեղակայման, ես դա տարական բան եմ ասում։ Ընդ որում, ձերքի ընդլայնել են այն երկրների քանակը, որից սպառազինությունը ձեռք բերում։ Օրինակ, առաջ Սերբիայից այդ ձևի սպառազինություն չէր բերում, օրինակ Յուժնայ Կորեայից, Հարավային Կորեայից սպառազինություն չէր բերում։ Հիմա Հարավային Կորեայը ձերքի բերել երրորդ սերնդի հակատանկային կառավարման հատրային համակարգեր, հակառակորդի զրահտանկային տեխնիկան խոցելի է որի չհասնելու համար։ Ադրբեջանական կողմը 44-րդ պատերազմի զուգարձին ուղղակի պատասխանում 44-րդ պատերազմի ժամանակ օգտագործուներ միայն Bayraktar TB2, Baykar մակին անկերության Bayraktar TB2 կամ Bayraktar Tactical 2 կամ Bayraktar Tactical 2 կամ Bayraktar TB2 օպերատիվ մարտավարական հետախուզարարության անդարձ դրճող սարքեր, ուսերի օպերատիվ տակտիկի սիրտնեսոտներ ռազմավարությունների բիսպոնտացիոն ապարատ, օպերատիվ մարտավարական։ Այս տարի Ադրբեջանի Հանրապետության զինված ուժերը 1 ամիս առաջ կամ մի քիչ ավել ձերք են բերել առաջի անգամ օպերատիվ ռազմավարական հետախուզարարության անդարձ դրճող սարքեր։ Այսինքն հայկական կողմը մեծ կորուստներ ունեցել օպերատիվ մարտավարական հետախուզարարության անդարձ դրճող սարքից 44-րդ պատերազմի եւ դրանից հետո սահմանին հատած կիրառում էին։ Հիմա ավելի հզոր բան են ձերք վերել։ Ձերք են բերել օպերատիվ ռազմավարական հետախուզարարության անդարձ դրճող սարքերում Bayraktar AKNJ-ը։ Ընդ որում Bayraktar AKNJ-ի համար այնպեսի խոցում բանը ռազմամթերք են ձերք բերել։ Ավիակառավարող ավիառում բեր կառավարող հրթիռներ, ամենատարբեր կառավարման համակարգ ունեցող, ամենատարբեր հրահարության բոլոր ելքերի նոր աերոբալիստիկ հրթիռներ են ձեռք բերել նույն Bayraktar TB2, բան Bayraktar AKNJ-ի համար։ Ավելին Իսրայելից բան աերոբալիստիք հրթիռներ են ձեռք բերել, որոնք կոչվում են Rampage։ Իրանց կորցանիչային ավիացիայի համար, ճակատային կորցանիչային ավիացիայի համար, որից առաջ չեն ունեցել Rampage, այսինքն աերոբալիստիկ հրթիռներ, որից չեն ունեցել ադրբեջանական կողմ 44-րդ պատերազմի ժամանակ։ Հիմա ադրբեջանական կողմ արդեն Rampage տիպի աերոբալիստիկ հրթիռներ ունեին, բալիստիկ հրթիռներ, բայց չունեին աերոբալիստիք հրթիռներ։ Հիմա արդեն Rampage-ը կործանչի բաստողելուց հետո թիրախը 150 կիլոմետրով խոցում է 10 մետր ճշգրտությամբ, գիշերը թե ցերեկ, նույնիսկ ծխած աճկիտի ժամանակ ավելի Rampage-ի վրա արդեն հայկական կողմը ռադիոէլեկտրոնային պայքարի համակարգը չեն աշխատել, որովհետև Rampage-ը նա պամիխազի շիշոն է, նա պամիխազի շիշոն սպուտիկյուսի մնավիդենիա։ 150 կիլոմետրի վրա թիրախոցումը 10 մետր ճշգրտությամբ, խոցում ամենառազմավարական թիրախներ է, իսկ Հայաստանի Հանրապետությունը շատ փոքր պետություն է, որը չունի մարտավարական խորություն, որը չունի օպերատիվ ռազմավարական մարտական խորություն եւ որը չունի առավելյուս օպերատիվ ռազմավարական խորություն։ Դա ինչ նշանակում է, Հայաստանի ցեր շատ ռազմավարական օբյեկտներ ընկնում են Rampage-ի մասին եմ խոսում։ Ընկնում են Rampage-ի ու նշանառության տակ, պատկերացնում եք, չէ՞, պետական կառավարման ամենակարևոր շենքերից սկսած, վերջացած ռազմավազաներով, պետություն սնոցող շատ բաներով իմաստը չեմ ուզում խոսել։ Այն ավելին ադրբեջանական կողմը, թե Facebook-յան այժմ հետևում են, իմ YouTube-յան ալիքյան դա ասում եմ,
Միայն այս տարի ձերքաբերել 4 տիպի բանից, բայրակտար ակնջից բացի ձերք են բերել Իսրայելից, բայրակտար ակնջում դա թուրքական արտադրության Բայկար մակինա ընկերությունն է, Թուրքիայից են ձերք բերել։ Բայրակտար ակնջից բացի ձերք են բերել 4 տիպի կամիկադզե տիպի, կամ բարաժիրուշի боеприпас, կամ դրոն կամիկադզե, կամ բարաժիրուշի боеприпас տիպի ռազմամթերք, կամ կամիկադզե անտաշտրչող սարք են հայկական կողմն ասում, բայց իրականում դրոն կամիկադզեն էլի բարաժիրուշի боеприпас։ 4 տիպի Իսրայելից մեկը 50 կիլոմետր հեռահարության ունի, 150 կիլոմետր հեռահարության եւ 100 կիլոմետր հեռահարության եւ 200 կիլոմետր հեռահարության։ Այսինքն այս ամենատարբեր մարտագաղիկով, ընդ որում գերճշգրիտ, որոնք ունակ են հակառակորդի զրահանգային տեխնիկան, խոցել հակաօդային պաշտպանության հոպ միջոցները, հակաօդային պաշտպանության կարգերը, պաշտպանության համակարգերը, ոչինչ չասել շարքից անել ռադիոլոկացիոն կայանքները, արձակման կայանքները եւ այլն, հակառակորդի կարևորագույն օբյեկտները, խոցելի ոչինչ չասել եւ այլն։ Ընդ որում հակառակորդի հակաօդային պաշտպանության շատ գրեթե, անտեսանելի կամ շատ դժվար տեսանելի է, որովհետև կան այնից գտումս կոմպոզիցիոն մեծերով։ Հիմա այսքան ռազմամթերք մենակ այս տարի է ձեռքվել, ավելին այս տարի ադրբեջանական կողմից սիրակի ձեր հարցին խորքային են պատասխանում։ Այս տարի ադրբեջանի հարցը ձերքաբերել Սերբիայից ինքնագնաց հրետանային կայանքներ, որը կոչվում է Նորա Բեպսադվա կայանքը, Նորա Սերբերը կոչվում է Նովա Արուժե Արտիլերի, Նորա Բեպսադվա կայանքը, կամ ադրբեջանական դոկումենտացիաներ շնշած Նորա BP-72NG կամ նոր BP-72K1 ունիկալ, հզոր, շատ-շատ լավ կատարյալ հայ ինքնագնաց հրետանային կայանքներ 155 մմ-անոց։ Քանի անգամ Հայաստանյան բոլորը լրատվում ջոսին մազանգել, բաց ասել, այս զինատեսակը Սերբիան պատրաստ է վաճառել Հայաստանի Հանրապետության, իսկ Սերբիան պատրաստ էր այ նույն խմբականակը վաճառել Հայաստանի Հանրապետության, Հայաստանյան դա ձեռք չի բերել, ձեռք բերեց Ադրբեջանի Հանրապետությունը շատ մեծ քանակությամբ, շատ մեծ հեռահարության ժամանակ չկա, թե չէ սա դինատեսակը ավելի մանրամասն կասեմ, YouTube-ի անալիքում հետաքրքիր կարող նաև մանրամասն խոսել եմ։ Ինքնագնաց հրետանային կայանքը, այսինքն նրանք իրենց ռազմական հզորությունը շատացրել են, 46 օր պատերազմի ժամանակ չունեն 2 բրիգադա կոմանդաս, հիմա ունեն 2 բրիգադա կոմանդաս, ունիկալ հատուկ նշանակության զորքերն էլիտար, ունիկալ Թուրքիայի Հանրապետությունը պատրաստված թուրքական ՆԱՏՕ-յական ստանդարտի, թուրքական եւ ՆԱՏՕ-ի ստանդարտի հատուկ նշանակության զորքեր են, առաջ չեն ունեցել, այս բրիգադա կոմանդը ստեղծվել է նոր են ստեղծել։ Հիմա հարցը ծա, իսկ Հայաստանի Հանրապետությունը, ասեմ, նախ երկար տարիներ պատերազմ դեռ մի քանի տարի ես չեմ տեսել, որ հայկական կողմը վերականգնեց ինված ուժերը, սկսել են վերականգնել այս վերջերս, բավական դինամիկ են սկսել ձեռք բերել, բավական լուր զինատեսակներ սկսել ձեռք բերել Հնդկաստանից եւ ոչ միայն, ու Ֆրանսիայի Հանրապետությունից է որոշ նմուշներ սկսել ստանալ հայկական կողմը, բայց քանակական առումով դրանք բավական չեն, որովհետեւ դու պատերազմի ժամանակ հետո քանի տարի կորցրել ես, նրանք զինվել առել, դու նոր ես սկսում առնել, այսինքն նրանք այս պահին ավելի են պատերազմին պատրաստ, նրանք անթադ զորավարժություններ են անցկացել, երբ որ ասեմ դու նստած նայել ես, թե նրանք ոնց են զորավարժություններ անցկացնում, երբ որ կարելի է պարքեվավճարների գնի, պարքեվավճարների փողին ձեռք բերել սպառազինություն կամ գոնե բարելավել մարտական դիրքեր, շատ տարբեր բաներ կարելի էր անել, որ ես ունեի առաջարկում եմ իմ մշակած ասիմետրիկ պատերազմի ռազմավարություն կողմից, որ թույլ էր տալիս պատերազմ ադրբեջանական կողմի հետ գոնե ինչ որ որակական առումով գոնե բարել ասիմետրիկ պատերազմ, որոշակի թեկուզ արդյունավետության, բայց չի արվել այդ ամեն ինչ, հասկանու՞մ, դրա համար նրանք պատրաստ են պատերազմ, նրանք այս պատերազմի հիմա հայկական կողմը ինչ պետք է անի, հայկական կողմը պետք է առաջինը զինված ուժերը բերի առաջին մարտական պատրաստության, մեկ համահայկական համապետական մոբիլիզացիա հայտարարի, նախ ռեզերվիստների մոբիլիզացնի, մեկ առաջ հետո հայտարարի, այսպես ասենք, կամավորականների զորահավաք, սկսի պատրաստել եւ համահայկական մոբիլիզացիա հայտարարի, կարեւոր մի բան, Լեռնային Ղարաբաղի պաշտպանության բանակը կազմալուծած, որ այսօր չկա, դա Լեռնային Ղարաբաղ էլ չկա, Լեռնային Ղարաբաղի պաշտպանության կազմալուծված պաշտպանության բանակից Հայաստանը կարող է ձևավորել նոր բանակային կորպուս, մարդիկ պատրաստի զինծ առայողներ են, մարդիկ զենք հետ վարվելաձև գիտեն, մարդիկ պատրաստ համ սպայական, համ ենթասպայական, համ միջին սպայական, համ բարձրագույն սպայական, համ շարքային անձնակազմը կա, մարդիկ մոտիվացված են, մարդիկ չարությամբ են լսած, որտեղ պատերազմ են պարտվել, ոչ մի նորմալ իրանհարգող տղամարդ չի կարա հանդուրժի այս նվաստացուցիչ իրավիճակը, մարդիկ պատերազմ են, մարդիկ հող են կործում, մարդիկ հարազատներ են կործում, մարդիկ մոտիվացված են, Հայաստանի Հանրապետությունը, եթե իրոք ուզենալ
Ես ես իմ կարծիքն եմ այդ, իմ կարծիքը չի շահարտոկոս ճշմարտությունը։ Բայց դե իրոք կուզենար դիմակայել Ադրբեջանի Հանրապետությունը, Հայաստանի Հանրապետությունը մենակ էս Լեռնային Ղարաբաղի պաշտպանության բանակի զորացրած մարդիկ շատերը տուն չունեն, շատերը Հայաստանից գնացել են, աշխատանք չունեն։ Հայաստանի Հանրապետությունը իշ ռեսուրս մարդկանցով ստեղծում է մի հատ նոր բանակային կորպուս եւ շատ բաց կետեր փակում անդեղ, որտեղ դու այսօր փակում ես բանով, երկրապա կամավորականներով, 50-60 տարեկան մարդ չի կարող անգնի ադրբեջանցի հատուկ ճոկատայինների առաջ։ Պարոն Համբարձումյան, տեսեք, մենք փաստաթի պատերազմական իրավիճակում ենք գտնվում, սահմանազատում ու սահմանագծում իրականացված չէ, թշնամին որ հատվածում որ ուզում է առաջ է գալիս, դիրքավորվում է հայկական կողմից, որևէ արձագանք չկա։ Փոխարենը Հայաստանի գործող վարչապետը ձեռքին ինչ-որ մի մակետ պտտվում է եւ ամեն տեղ ասում է, թե սա Հայաստանի սահմանն է։ Այդ մակետը ինչի հիման վրա է այսպես ձևավորվել եւ արդյոք այն իրավական հիմք ունի թե ոչ։ Տեսեք, այդ մակետը իրավական հիմք ունի, բնականաբար, բայց խնդիրը կանանում է նրանում, որ այդ դու կարող ես այդ մակետով ինչքան ուզում ես պտտվել։ Բայց գիտեք ոնց է, երբ որ Հայաստանի վարչապետը հայտարարում է, որ գիտեք, պարզվում է, որ ոչ թե Հայաստանի տարածք, ասենք, օրինակ 29,800 կիլոմետր, այլ 29,000, եթե կարող եմ սխալ եմ հիշում իր ասածները, ես ասեց, այլ ասեց 28,740, ինչ-որ թիվ ասեց, որը հիմա օրինակ ադրբեջանական ոչ մամուլը սկսեց ծիծաղել, ասել այդ երկրի ղեկավարը, ձեր երկրի ղեկավարը, չգիտի Իրան վստահված պետության, ասենք երկրի թիվը, երկրի գերագույն գլխավոր հրամանատարն է, չէ՞։ Քանի որ մենք պատերազմի մեջ գտնվող երկիր ենք, Հայաստանի վարչապետը համարվում է շաբաթը 7-րդ 24 ժամ երկրի զինվաճառի գերագույն գլխավոր հրամանատարը, որտեղ պատերազմի մեջ ենք անդադ գտնվում։ Հիմա մարդը, եթե ադրբեջանական մամուլները ասում, բայց ձեր վարչապետ ինքը չգիտի իր անվստահված պետության, ես տենց եմ հիշում, որ Հայաստանի վարչապետը տենց բան ասել, ես չասեց, ասեք ներողություն խնդրեմ, ո՞ւմ ասեց։ Հիմա կարևորը մենք դու կարող ես այդ մակետով ինչ-որ պատտվես, բայց ադրբեջանական կողմին կանգնեցնելու համար առաջինը մակետ ինչքան ուզում պատտվի չի օգնելու, երկրորդը ինչքան ուզում ես զիջի չեն կանգնելու, ադրբեջանական կողմին կարող ես կանգնեցնել լրջագույն պատերազմի մեջ մտնելով եւ ամեն տարածքի համար կերացի մահվան կռիվ տալ, երբ որ ադրբեջանական կողմը մեծ կորուստներ ունենալով ինչ-որ մի բան նվաճի հաջորդ հավակնելու համար, երբ որ ադրբեջանական կողմը տեսնում է հայաստանությունը ողջ պետական ազգային պետական ռեսուրսներով պատերազմի մեջ է մտնում, կինած ոնց որ օրինակ գազայի հատվածում իսրայելի զինվաճառի աշխարհի ամենահզորներից կատարյալներից մեկն է, բայց Համասը լրջագույնս դիմադրություն ցույց տվեց իսրայելի գերհզորագույն զինվաճառներին եւ շատ առումներով էլ երբեմն խայտարակարեց։ Այս իսրայելը հաղթում է, իսրայելը հաղթելու է, բայց շատ առումներով էլ խայտարակարեցին իսրայելի զինվաճառներին։ Այնպեսի դիմադրություն ցույց տվեցին։ Հիմա Ուկրաինայի վրա հարձակվեց Ռուսաստանի Դաշնությունը, աշխարհի երկրորդ գերտիրությունը, ուկրաինացիները այնպեսի հաղթանակներ ունեցան, մենակ էս պատերազմի շրջանակում այնպեսի արդյունքներ ցույց տվին, ամբողջ աշխարհը շոկի մեջ է։ Եթե հայկական կողմ, իսկ ադրբեջանական կողմ արդեն սովորել է, որ հայկական կողմի չախպի վերցնելու է։ 44-րդ պատերազմի ժամանակ հայկական կողմը 10 կիլոմետրով նահանջում էր։ Հովհաննեսյան արձակ կոչեցյալներ ասում էր՝ «Տակտիկական նահանջ»։ Ադրբեջանական կողմը այդ օրվանից սովոր, եթե հայկական կողմը Լեռնային Ղարաբաղում ուներ 30 տարվա ստեղծված պաշտպանական գծեր, դա ամեն պաշտպանական գծի վրա հայկական կողմը դիմադրություն ցույց տար եւ հյուսեր ադրբեջանական կողմին, այնպես ոնց որ ուկրաինացիներն են ռուսներին հյուսում, Ավդիևկան վերցրեցին, Ավդիևկայից հաջորդ քայլի վրա մի հատ տեսեք բանը, այդ ինչ լայնամասշտաբ կորուստներ կրեցին ռուսները, որ չեն կարողանում առաջ գնալ, հյուսում են ուկրաինացիները։ Անընդհատ հիմա նույն բանը հայկական կողմը, եթե ադրբեջանական կողմից այնպես պատերազմի մեջ մտնի, որ ադրբեջանական կողմից դժվարությամբ հասնի արդյունքի, ադրբեջանի հայցը ռազմական ղեկավարությունը կմտածի, իսկ արժի հաջորդ ասես հայկական տարածքների համար այսքան կորուստներ ունենալ, բայց ադրբեջանական կողմը այդպիսի կորուստներ չի ունենում, այդ հայկական կողմը ոնց ասեմ, հայաստանյան ղեկավարն ասում է, որ կարող սխալ եմ հիշում, բայց դուք ինձ ուղեք, եթե չի ասած բան ասեց, այնտեղ կլոր տարին ջունա նստած կներեք, բայց գազայի հատվածում Իսրայելը ոչ անապատ է։ Հիմա Իսրայելը ռազմական ղեկավարությունը ասել է, մեզ տարածքը ինչին է պետք, անապատ է։ Պարոն Համբարձումյան, բայց հենց Արուշան Հակոբյանն էր նշել, որ իրականում Հայաստան եւ Ադրբեջանի միջև սահմանազատում իրականացվել է եւ խոսքը իհարկե 1988 թվականի մասին էր, բայց ասում են, որ իրականացվել է։ Այդ դեպքում ինչի Հայաստանի գործող իշխանությունը հետամուջ է թեկուզ այդ սահմանազատմանը։ Դե տեսեք, իրականում 90-ական 94 թվականից հետո այնպեսի բաներ են տեղի ունեցած, որ ոչ պատերազմի ժամանակ, այդ Արցախ Ղարաբաղ պատերազմի ժամանակ լուրջ տարածքային փոփոխություններ են եղել։
Ադրբեջանական հայկական կողմ, այսպես ասենք, կողմ չեմ ուզում շատ խորանամ, բայց թեկուզ հենց Արծվաշենը անցել է Ադրբեջանի ընդ, երբ որ այդույն սահմանազատման շրջանակներում այդ Արծվաշենը պատկանում էր Հայաստանի Հանրապետությանը, բայց այնտեղ նստած են Ադրբեջանական կողմը, եւ չեմ ուզում ուղղակի խորանալ, որ գտնում եմ, որ մի քիչ կարելի է, պետք չէ այդ թեմայով խորանալ, բայց շատ տարածքներին, ասենք երկու կողմն էլ, այսպես ասենք, ամեն մեկը առաջ է եկել, ոնց ասեմ, շատ բան ա խախտել դրանից հետո, լրիվ ձևափոխվել ռազմական գործողությունները, մարտական գործողություններից հետո։ Այս դին ադրբեջանական կողմը Տավուշի մարզում, ես կարող եմ մի քանի տեղ նշել, որ փոր առաջ են եկել եւ նստած են տարածքին, որ Տավուշի մարզում, որը Հայաստանի Հանրապետությանը պատկան։ Եվ վերջում, պարոն Համարտյան, ինչ կարելի է սպասել Իրանա-Իսրայելական արձակատման մասով եւ դա ինչ հետևանքներ կունենա մեր տարածաշրջանի եւ հատկապես Հայաստանի համար։ Տեսեք, կարեւոր մի բան ասեմ ու հիմնական իմ ասելիքին ասեմ այս թեմայի հետ կապված։ Ուրեմն տեսեք մի բան, Ադրբեջանի Հանրապետության նախագահը այս պահին գտնվում է, այսպես ենք, դյու վրա, եւ Ադրբեջանի նախագահը այս պահին երևի այնպես է փառք վայելում եւ ինչ ասեմ, ամպերի վրա սավառում, ինչպես ասենք Ռուսաստանի Դաշնության նախագահներ Կղրիմից հետո։ Բայց կարեւոր մի բան, հայկական կողմի մոտ, Հայաստանի Հանրապետության այս ժողովրդի մոտ, այսպես Հայաստանի Հանրապետության կողմի մոտ, թվում է մի հատ ջեքպոտ։ Եթե ջեքպոտ իրականացավ, Հայաստանից եթե ունենա կամք, կարող է շատ բան փոխվի։ Եվ այդ ինչ ան դա նշանակում, Ադրբեջանի Հանրապետության նախագահը այս ոգևորված այս ողջ իր հաջողություններով բացարձակ է փոխվում, եւ իրականությունը ոնց ասեմ, իրականությունը այնքան չի հաշվի ընդունում, ինչքան Ռուսաստանի Դաշնության նախագահ Ուկրաինայի հարցով։ Ինչ է դա նշանակում, մակրոսական ճարչեմ ասեմ, ուղղակի ուզում զուգահեռներ անցկացնել Ռուսաստանի քաղաքացին, ասեն ինչի մասն է խոսքը։ Հիմա Ադրբեջանը մտել է հակաիրանական կոալիցիայի մեջ, բայց Ադրբեջանը ցույց իր ուժերը եւ Իրանի Իսլամական Հանրապետության ուժերը դուք հասցեցիք մեր տարածաշրջանի մեջ արդյոք բան հետևանք կունենա, իսկ երբ որ մենք խոսում ենք իսրայելական եւ իրանական շուտով հասունացող, իսկ Իրանի Իսլամական Հանրապետությունը շուտով պատասխան տալու է մի քանի կողմից, ինչն էլ Իսրայելն էլ է պատասխանելու եւ լրջագույն էսկալացիա է ունելու, որի նաեւ միջամտել են Ամերիկայի մեծանակ, բայց դրանք մենակ չնանք մի ամբողջ հակաիրանական կոալիցիայի մեջ են աշխատում, որի մեջ ներգրավված է Պակիստանը, իսլամական միակնությունը միջուկային երկիրը, շատ քիչ երկիր, իսկ Պակիստան զինվաճորերի արմով է մասը Աфghanստանում տալիբները, որոնք ենթարկվում են Պակիստանի հետ ռազմական հետախուզության, այսինքն տալիբները ամբողջությամբ թե Ամերիկայի միացանալին ենթարկվում, թե Պակիստանի ռազմական, ու Պակիստան անմիջական ընդ որում Պակիստանի ռազմական հետախուզության ղեկավար, երբ որ Պակիստան ուզի տալիբները կարծակեն Իրանի Իսլամական Հանրապետության վրա, ստեղ մտնում է Սաուդյան Արաբիան, որը ունի միջին հարավարության բարիսի քրտնի, որոնք ոչ մի F3A Dongfeng 3 Չինաստան ձեռք բերած, որոնք ունեն 3000 կիլոմետր հեռավորություն, որ հարցահարվածել են Իրանի Իսլամական Հանրապետությունը։ Այս կոալիցիան ինչ մտնում է բնականաբար Ամերիկայի մեծանալները, որոնք շրջապատել են Իրանի Իսլամական Հանրապետությունը, թե իրանց ռազմականներով, ռազմաբազաներով, թե իրանց նավատորմով, ստեղ մտնում է բնականաբար Իսրայելը, նաև Մեծ Բրիտանիան, որը ակրոտիր եւ դեկել ռազմաբազան Կիպրոսում Թուրքիայի անձանց զինվաճորի տանտատրած զորավարությունը իրականացնում եւ այնտեղ ակրոտիր եւ դեկել Մեծ Բրիտանիան, Մեծ Բրիտանիայի միացյալ թակավորությունը այնտեղ իր ռազմական ենթակառուցվածքը եւ ռազմական զորությունը լայնում է, որպեսզի հարվածին Իրանի Իսլամական Հանրապետությունը։ Ստեղ գումարում ենք նաև Թուրքիայի Հանրապետությունը, որը շատ է ուզում, որ Իրանի Իսլամական Հանրապետությունը չլինի, որտեղ եթե Իրանի Իսլամական Հանրապետությունը չլինի, Թուրքիան ցան կշիռը տարածաշրջանում կընդլայնվի բացարձակ մի քանի անգամ։ Այն կողմը Պակիստանն է, Թուրքիա ադրբեջանական եղբայր, բառացիորեն եղբայր Պակիստանն է։ Իրանի Իսլամական Հանրապետությունը շատ արմերով Թուրքիայից առնվում հակակշիռ է։ Չլի Իրանի Իսլամական Թուրքիայից առնվում բնականաբար էս դաջեքպոտ ալնելու։ Եվ ստեղ մտնում ադրբեջանական կողմը, որը մեծ հավակնություններ ունի տարածքների վրա, որ կոչվում է Զապադնայ Ադրբեջան, որտեղ կան շատ մեծ քանակությամբ ադրբեջանցիներ, եւ ադրբեջանական կողմը եւ թուրքական կողմը, նաեւ ընդհանրապես պակիստանյան կողմը երազում են, երբ այս Իրան Իսլամական Հանրապետությունը սկսվելու է, այսպես ասենք, Արմագեդոնը, որպեսզի այդ տարածքին կայնան նվաճի, իսկ ընդ դրան էլ Արմագեդոն ասում, որտեղ ամբողջ հակաիրանական կոալիցիան թե հարձակվեց Իրան Իսլամական Հանրապետության վրա, աշխարհի ամենահզոր զինված ուժեր ունեցող երկրները թվարկեցի արձակվել Իրանի Իսլամական Հանրապետությունը, Իրանի Իսլամական Հանրապետությունը ինքը շատ հզոր զինված ուժեր, 1 միլիոնից ավել բանակ զինված ուժեր ունի։ Այնպեսի մի առհավիր կա սկսվելու, որտեղ թուրքական ադրբեջանական հետախոզությունը Իսրայելի բնականաբար օժանդակությամբ ոտքի անել Իրանի Իսլամական Հանրապետությունում այդ 30-ից 35 միլիոն ադրբեջանցիներին Իրանի Իսլամական Հանրապետության տարածքում, որոնք անելու են ամեն ինչ, որպեսզի ուզենան մտնել ադրբեջանցի տարածքում կազմի մեջ։ Դա ադրբեջանցի նախագահի երազանքն է, որ Ղարաբաղը հայերին այսօր վերջը Ղարաբաղում հաղթեցինք, հայկական կողմին հաղթին, մատել է իրանական տարածքները վերցնել եւ հավատացնում ձեզ նանդեղ հավիտյանը թագադրվի։ Բայց այստեղ Իրանի Իսլամական Ադրբեջանցի նախագահը երեւի մի քանի բան հաշվի չի առնում, որ
այդ պատերազմի ժամանակ ադրբեջանցյան գլխին այնպիսի հարված կարոիչն էր, որ օրինակ ովքեր իմ եթերին հետևել են, ես շատ եմ պատմել, որ ադրբեջանցյան հակարթերային պաշտպանությունը ունակ չի, կասեցնի Իրան Իսլամական Հանրապետության ողջ հարթերային սպառազինության հարվածները։ Ես մանրամասն նկարագրել եմ, որ մասն ադրբեջանցյան ավելի մաքսիմալ պաշտպանված, ընդ որում պաշտպանված հայկական կողմի հարթերային զինանոցից, բայց ոչ Իրան Իսլամական Հանրապետության, դի Իրան Իսլամական Հանրապետության ամբողջ զինանոցը ուղարկեց ադրբեջանցյան գլխին, ադրբեջանցը զինված ուժերի ռազմական ենթակառուցվածքային գլխին, ադրբեջանցը զինված ուժը չի մնալու գրեթե ոչ մի բան, ստեղ հայկական կողմ ունենալու ջեքպոտ, այսինքն ադրբեջանցյան նախագահը, որ քչով չբավարարվենք, գնորեք եթե Ռուսաստան դաշտան նախագահը քչով բավարարվեր Ղրիմի հաղթանակներով, նա էլի գային կլներ, բայց մտավ Ուկրաինայի պատերազմի մեջ եւ գրեթե շատ ված հետևանքների առաջ կանգնեց։ Հիմա ադրբեջանցյան նախագահն է։ Ինքը, տեսեք, դուք հարցիք, ինչ տարածություն կունենա մեր տարածաշրջանի վրա։ Կարող ունենա այնպիսի տարածություն, որ Իրանի Իսլամական Հանրապետության ձեռքով, այո, Իրանի Իսլամական Հանրապետությունը կպարտվի այդ հակաիրանական կոալիցիային, որտեղ նա զինված ուժերի որակը 100 անգամ ավելի հզոր է որակական առումով, նա ավելի գերազանցում Իրանի Իսլամական Հանրապետությունը քանակական ու Ամերիկայի մեջ անգլիացի ազորները վերելիքա, որ բայց այնտեղ Իսրայելը կա եւ այլ եւ այլ եւ այլ են։ Բայց միջի վիճա պարտվել Իրանի Իսլամական Հանրապետությունը Հայաստանի Հանրապետության միակ ճշնամուն հակառակորդին, ասես ասենք ռեսերից կգցի։ Հենց Իրանական ամբողջ ուժը իջավ Ադրբեջանի Հանրապետության գլխին, Հայաստանի Հանրապետությունը մնում է միայն կամք, որպեսզի լեռնային իհարկե այդտեղ կա, այո, դիվանագիտական, քաղաքական միջազգային հարություն, ինչ կասի տարածքները լեռնային Ղարաբաղը, բայց հեչ որ չլինի գոնե Հայաստանի Հանրապետության սուվերեն օկուպացված տարածքը հայկական կողմ կարող է ունենալ լեգիտիմ իրավունք գոնե այդ 150 կիլոմետր հետ բերի եւ էլ վտանգ չի հայկական կողմը երևի սիպա չի լինել նստի եւ սարսափի եւ ադրբեջանական կողմ հարցակել որովհետեւ Իրանի Իսլամական Հանրապետության ամբողջ հզորությունը ընկավ ադրբեջանցյան գլխին հաստատ ադրբեջանցին ինձ ասեմ 100% էլ աչքները Հայաստանի Հանրապետություն չի գալ իսկ ադրբեջանցունը դրան գնում է ես դա ինչի՞ եմ ասում ոսրանք սրանք օպերատիվ հետախոզական տեղեկություններ հենց այնպես չեմ ասում ադրբեջանի հանրությունը հենց պայն էս պայն որպես դուք հասկանաք հենց այ առարկայական եմ խոսում իսրայելի պաշտպանության նախարարության ռազմական հետախոզության վարչությունը կոչվում է ուպրավլինի վայնա ռազմետկի աման կարևորագույն հետախուզական ռազմաբազաներն ու ադրբեջանցյան տարածքում որոնք կարևորագույն տեղեկատվություն են տալիս իսրայելից որին շնորհիվ ադրբեջանի հարաբեության տարածքից կարևորագույն հետախուզական ինֆորմացիաներ իսրայել հայթայթում Իրանի Իսլամական Հանրության եւ Իրանի Իսլամական զինված ուժերի մասին Շամանակ չկա ավելի կասեմ կոմպլեքս պասիվ ռադիոտեխնիկ ռազմվետքի, ռադիոէլեկտրոնային ռազմվետքի, ռադիոռազմվետքի, ռադիոպիրիխվատա, Իրանի Իսլամական Հանրությունը ինչ բանակցություն ընդառնում են, ինչ հեռախոսա զանգեր եւ այլն, այլ, տանբին չէ այդ ռազմաբազան, անա վիդեոթե ռադիոպիրիխվատ, այսինքն գախտնա լսում են, ասենք ասեմ, ելչեմ ասում այդ ռազմաբազանի ադրբեջանցյան տարածքում։ Դրա բանը կան կոմպլեքս պասիվ ռադիոտեխնիկ ռազմվետքի, որոնք ողջ Իրանի Իսլամական Հանրապետության տարածքում ռադիո ճառագայթները, ռադիոիզլուչենի, ռադիոլոկացիոն կայանքների աշխատանքը, ռադիոկապի եւ այլն սաղ ֆիքսում են, այսինքն դա Իրանի Իսլամական Հանրության էքզիստենցիոնալ խնդիրը։ Մեկ երկրորդը։ Մի քանի ամիս առաջ հիշում եք, որ դեր անցյալ տարի էր, երբ որ ես հայտարարեցի, որ Իրանի Իսլամական Հանրությունը խփելու է։ Հայր Յակոբը մասուլիսի ժամանակ ասաց, որ գիշերը հարվածեցին Իրանի Իսլամական Հանրությանը, բայց թեթև հարվածներ են, անօթաչ ավիացիայի կիրառմամբ։ Հարվածում էր Իսրայելը Ադրբեջանի Հանրապետության տարածքից բարձրացված հետախուզարարության անօթաչ թռչող սարքերով եւ սպրինգի բարաժուրիչը ոյպիպասը դրոնով կամիկաձե, որոնք օդ էին հանել ադրբեջանյան տարածքից Իսրայելի զինված ուժերը։ Այսինքն ադրբեջանյան տարածքում Իսրայելը ունի լուրջ ռազմական ենթակայացում, ես հիշում եք, երբ որ Զորաբ Մնացականյան այսպես նախին արտաքին գործերի նախարար հայտարարեց ասաց, ադրբեջանը Իսրայելի համար բիզնես ադրբեջանյան սպառազինություն վաճառել, ես հայտարարեցի, դա տենց չի, Իսրայելի ադրբեջանյան այնպեսի հուշ գաղտնի զինատեսակները վաճառում, որոնք անունները կարող գաղտնի չէ, բայց իրենց տեխնիկական բոլոր բնութագրերը հուշ գաղտնի են։ Իսրայելը գնում վաճառում Ադրբեջանի Հանրապետությանը չվայելը, ասենք չվախենալու, որ դա կարող հայտնվի Թուրքիայանցյան ձեռքում, Ռուսաստանի դաշնության։ Իսրայելը դրեսկին գնում է խիական, որովհետև Իսրայելը Ադրբեջանից ստանալու բան ունի։ Դա տարածքն է։ Առաջինը տարածք, որտեղ Իսրայելի շատ է ուզում շուտով հակարթային պաշտպանության համակարգեր տեղակայի, որոնք Իսրայելի Իրանի Իսլամական Հանրության բանակի միջին հարցում բանակի կարգին է սկսել որսալ
Իսկ Իրանիստանական Հանրապետությունը հենց ովքեր իմ Telegram ալիքին հետևել են, ես երեք ասացի, որ իմ ուրիշ Իրանիստանական Հանրապետությունը իր Սաջիլդվա միջնահարության բալիստի քրտերը բերել է արշի մատական պատրաստության։ Ունենք որոնք ունեն 2500-3000 կիլոմետր հեռահարություն, որ կասեմ չէ Իսրայել։ Այ Իսրայելի կարևորագույն նպատակներից մեկը ադրբեջանցին ունենալ Aero-3, Stryla-3, Hets-3 հակարթային պաշտոնական համակարգերը, որոնք էս Իրանի Իսլամական Հանրության միջնահարության բալիստի քրտերը կսկսեն որսալ ադրբեջանցյան տարածքից։ Բայց ասեմ, կարևոր բան այլի, որ այսպես ասենք, ամփոփիչ լինում, ոնց ասեմ, ստակազայցելի բազա էլ, որպեսզի մեր կպանոց խոսքը չթվան։ Հիմա, երբ որ Իսրայելը շուտով ուզում է մտցնի դրանք ադրբեջանցյան տարածք, եթե դա լինի, Իրանի Իսլամական Հանրապետության ուզիչոզի պիտի բանանի, որովհետև այս զինատեսակները, հատկապես լայնամասշտաբ սրանց արձակում Իսրայելի վրա, Իսրայելի հակարդարա պաշտպանությունը տեղից բավական հյուսված է վերջի պատերազմին։ Իսրայելը չի կարողանալու բոլորը որսալ, մանավանդ այդ Սաջիլ Տվան ունի անջատվող մարտագաղիկ, որը շատ դժվար հակարդարա պաշտպանության համար որսալ է։ Սա ամբողջ միջնահարության բարիսի քրտերն է։ Սա այդ միջնահարության բարիսի քրտերի մեն մարտագաղիկն է։ Դիզերք եթե մարտագաղիկը անջատվեց Սաջիլ Տվայի, մարտագաղիկը Իսրայել հակարդարա պաշտպանության համար շատ դժվար այնելու որսալ։ Իսրայելին պետք է այդ հրթիռ ամբողջական որսալ միջև նա կայտնի դիեզերք, մանավանդ քանակական առումով Իդրանի համակարգությունը այնքան կարա բաց թողի, որ Իսրայելը չի կարողանա միաժամանակ սաղ որսալ։ Մի քանի հատը միաժամանակ տեղ են հասնելու, իսկ սրանք երջաշգիտ մարտակղեկներին, երջաշգիտ հրթիռներին են, որն էլ տեղ ամեն մեկը ուղղված է իր կոնկրետ հարազանական թիրախի նկատմամբ։ Դա Իսրայելի ռազմաարդյունաբերության կարևորագույն ադրբեջանցյան զինվաճուժերի են այսքան հազոր, որովհետև Իսրայելի ռազմաարդյունաբերությունը հազարի վրա զինում է։ Իսրայելի ռազմաարդյունաբերության օբյեկտները, Իսրայելի ռազմակայանները, որտեղ որ կարևոր սպառազինություն կա, Իսրայելի պետական ադմինիստրատիվը պրիտիչիսկի զանյասկ պետական կառավարման շենքերի վալվեց սախ մտնում հարվածին, մի քանի հատ բաց թողեցիր, ամեն մեկը կարևորագույն թիրախ է խոցել, դա Իսրայելի համար էքզիստենցիոնալ խնդիր է։ Դեմոնում միջուկային հետազոտության ինստիտուտը մենակ որ հարվածեցին, դա կատաստրոֆա։ Հիմա եւ ինչա ուզում Իսրայելը Ադրբեջանի Հանրապետությունից դրան գումարած տարածք, որտեղ կարողանա տեղակայել իր հակարդարա պաշտպանության համակարգերը։ Երբ որ Ադրբեջանը, երբ որ Իրանի Իսլամական նորա բաց թողում է Սաջիլ Տվա միջնահարության բալիստիկ քարտերները, նրանք ավելի դանդաղ են թռչում, որովհետև գravitացիա օրենք կանգնել ավելի հեշտ է, ականց բարձրանալը։ Նրանք եթե արդեն հասան Իսրայելի օդային տարածքի եզրից պիտի ընկնեն Իսրայելի վրա, ավելի մեծ արագություն է զարգացնում, դա դժվարություն է միջ ավելի, բայց հաղթահարելը, բայց ամենակարևորը, երբ որ հրթիռը նորա բաց թողնում հաստում դիեզեր քարտերի մարտագաղիկը հրթիռի վրա է, եւ հրթիռի ռադիոլոկացիոն ինֆրակարմիրը ուլտրամանուշակագույն տեսանելիությունը մի քանի անգամ ավելի հետեւաբար հրթիռը հեշտ է հայտնաբերել եւ որսալ։ Մանավանդ հրթիռը ավելի քիչ արագությունը զարգացնում, մանավանդ որ շշկան ոչ հաստատված ինֆորմացիա, որ այդ հրթիռի մարտակղիկների մեջ Իրանի Իսլամականությունը դնում է ռադիոէլեկտրոնային պայքարի համակարգեր, որոնք ավելի են դժվարացնում իրանց որսալը, այսինքն հակառակորդի ռադիոկարտերը պաշտպանության ռադիոլոկացիոն կայքերի վրա ճնշում են գործադրում, ինչի բացառում որ այդ հրթիռի մեջ լինեն կեղծ մարտակղիկներ, այսինքն մի մարտակղիկն է դժվար որսալ, դե պատկերացեք մի մարմնի մարտակղիկի մեջ լինի իսկական մարտակղիկ եւ մի քանի կեղծ մարտակղիկ, որ մեկը որսած։ Իսրայելի համար շատ կարեւոր է որս նրանք հարվածը որսալ են ժամանակ, երբ որ նոր են բաց թվում, դրա համար Իսրայելին պետք է տարածք Իրանի Իսլամական Հանրապետության կողքը, դա Ադրբեջանի Հանրապետությունն է, Ադրբեջանի Հանրապետությունը Իսրայելի հենց ամեն ինչ Իսրայելի մասնագետներն աշխատում են այնտեղ, հենց հրթիռը բաց թողեց, նրանք սկսել են հրթիռը ունի քիչ արագություն մեկ, որովհետև հրթիռը նորա բարձր, հրթիռի մեջ կա մեծ քանակությամբ մի քանի տոննա վառելիք, հրթիռը նորա բաց թողնվել, հրթիռը երբ թռնում է 2500 կիլոմետր, այսինքն մեծ քանակությամբ վառելիք ունի, բայց կան հրթիռ նորա բաց թողած վառելիքը մեջն է, հրթիռը ծանր է, պլյուս դրան մարտագաղիկը մեջն է, մարտագաղիկը վրեն է, հետևաբար հրթիռի ռադիոլոկացիոն, ուլտրամանուշակագույն եւ ինֆրակարմիր տեսանությունը ավելին է, հետևաբար հրթիռը ավելի հեշտ է որսալ, դրա համար Իսրայելը ուզում է հակարդարա պաշտպանության համակարգի տեղադիր, որ միջև օդի եզերք հասնել, գոնե ինչ որ քանակություն է հրթիռների որսալ, որ ավելի քիչ Իսրայելի այս տարածք հասնի, որ Իսրայելի հակարդարային պաշտպանությունը ավելի մեծ հավանականությամբ սրանց առաջնարի։ Շատ ընդեղ ամերիկացի նահանգների նավատորն է, կարմիր ծովում եւ միջերկրական ծովով, իսկ ամերիկացի նահանգների նավատորը ամեն ռազմանավերը դրած հակարդարային պաշտպանության համակարգ, որը իրի կարան որսան, բայց միևնույնն է Իսրայելը մարդ էքզիստենցիոնալ խնդիր է։ Իսկ հենց այդ հակարդարային պաշտպանության համակարգի տեղակայեցին Իրանի Իսլամականությունը հարվածելու արդեն ադրբեջանցի տարածքին։ Դրա համար ադրբեջանը հիմա այսա ինչի՞ եմ ասում։ Այս ամբողջ հակառակորդական կոալիցիան հարձակվել է Իրանի Իսլամական Հանրության վրա։ Բնականաբար թիրախում են գտնվում միջուկային օբյեկտները, Իրանի Իսլամականությունը ունի քիմիական զենքի պաշտպաններ, օբյեկտներ։ Նրանց հարված հասցվին, ասենք Չեռնոբիլի 4-րդ էներգա բլոկը պայթից շարքից դուրս եկավ, մարդիկ միջև այսօր մարդկությունը դեռ ամբողջությամբ չի վերականգնվել այդ կատաստրոֆայից։ Մի էներգա բլոկ, բանը բուշերի ատոմականի, որ հարվածեցին, բանը քիմիական զենքի պաշտպաններին, որ հարվածեցին, պատկերացնու եք, չէ՞, ասենք
Մասշտաբը Չեռնոբել չի լինելու, 100 անգամ ավելին ալնելու, այսինքն 8-ի աղտոտվածությունը դրկն գումարած, Իրանի Իսլամական Հանրապետությունը ունի ստորգետնյա ռազմաբազան, էլ բունկերն հատուկ, որտեղ ռազմաթերքի մեծ պաշարներ ունի, նույնիսկ հրթիռային, դրանց որ հարված հասցվին լինելու անհետական երկրաշարժ, սեյսմիկ էֆեկտ ալնելու, այսինքն վտանգները շատ-շատ մեծ են, բայց ամենակարևորը որ պետք է նշել, Ադրբեջանի Հանրապետությունը կարող է Իրանի Իսլամական Հանրապետության ողջ զինանոցը ողջ հզորություն իրավիճած գա, Իրանի Իսլամական հետո կպարտվի, բայց իր հետ կտանի Ադրբեջանի Հանրապետությունը, դրան հայկական դա ոնց ասեմ հայկական կողմի ուսերից գցումը հայկական թշնամու, պատկերացնում եք, չէ՞, դա ոնց որ ազատ է հայկական գաղտնի կախված գելիոտինից, հայկական կողմ ուղղակի ստեղ մենք պետք է հայկական Հայաստանի Հանրապետությունը այնպիսի պետություն լինի, որ պետական մակարդակով պատրաստվի այդ սցենարին։ Ես չեմ ասում դա 100% լինելու, երբ ասի Վոլֆ Գրիգորիչ Մեսինգը չի, ես ապագան չեմ տեսնում։ Ես ասում կա դրա հավանականություն։ Ես գիտեմ, որ Ադրբեջանի Հանրապետությունը դա անում է, ես գիտեմ, որ Իրանի Իսլամականությունը դրան պատրաստվում է հակազդի։ Եթե դա եղավ, հայկական կողմը, եթե չասեմ Ղարաբաղը հետ կբերի, գոնե 150 քառակուսի կիլոմետրը կարա հետ բերի։ Շնորհակալ եմ հարցազրույցի համար։ Ես շնորհակալ հարցազրույցի համար։ Այսօր իմ հյուրը ռազմական փորձագետ Վան Համբարձումյան էր։ Հաղթանակներ եւ անվտանգություն մեր երկրին, մինչ նոր հանդիպում։